Երևանյան շուկաներում ամանորի եռուզեռը սկսված է, թեև այս տարի տոնական ոչ աշխատանքային օրերը կրճատվել են, այնուամենայնիվ մարդիկ շտապում են գնումներ կատարել նոր տարին առած սեղաններով դիմավորելու ավանդույթը պահպանելու համար։ Թանկացումներ նկատել են տարվա ողջ ընթացքում, դժվարանում են կոնկրետ ապրանքներ նշել։ Ինչը չի թանկացել, բայց մի բանջարեղեն, միս, ամեն ինչ նա թանկացել, ամեն ինչը։ Հլը մտեք ու կարաքը նայեք ինչ գնի է, միսը նայեք ինչ գնի է, ոնց կարելի է մտածել, թե ինչ որ էժանացել է, խապում են ժողովրդին, խապում են ընգրինցին։ Ոնց եք հասցնում, ինչով պետի հասցնենք, թոշակառուն, ոնց կարող է, մի կիլո միս որ առնի արդեն ինը։ Հանկացումներ կան, բայց էժանացումներ կան, նես չի որ, օրինակ ընդեղենը, նախորդ տարվա համեմատ այս տարին դեղենը բավականին լավ է։ Ну թանկացումները տենց ընդհանուր կարակը, միսը, ու տենց բաներն է թանկ, թե չէ այնտեղ են այս տարի թանկամրգերը, նոր կարելի է առևտուրաներ։ Այ չարազեղենը շատ էժան է, շատ հարմար այս տարի, բայց մրգերը ահավոր թանկա, չգիտես որը վերցնես։ Շատ չեմ նկատել թանկացումներ, ոնց որ նույնն է, այսինքն տոները չեն ազդել։ Իսկ դրանից առաջ, ասենք վերջին մեկ տարում նախորդ տոների։ Հա, իհարկե։ Իսկ ինչ գալի։ Դե առաջինը սնունդը։ Միսը հասել է 5,000-6,000, հլը հարցրեք գինը։ Ես այսօրվա համար չեմ կարող ասել, բայց ընդհանուր այնքան է թանկացել, որ արդեն կապ չունի այսօր, երեք, թե վաղը։ Հասցնելը նաև, որ ցանկություններից մի մասը կատարում ես, մի մասը չես կարող։ Այս տարի ոչինչ, նորմալ է, կամաց-կամաց գները իջնում է, այն առաջվա նման չի։ Թանկացում այդքան չկա էլի, նորմալ է, բա ինչ է, նաև ժողովրդին առևտուր են անում մարդիկ այսօր օրը։ Լավ է, ոչինչ, հաջորդ տարի այն նախանցը տարվա, այս տարի շատ լավ։ Այսօր ավելանում է թանկացումները, գումարը չէր գում։ Մրգեղենը, բանջարեղենը, հացեղենը։ Չի հերիքում։ Գումարը չի հերիքում, ոնց որ պետք է, ուզում ենք գնումներ կատարենք։ 3,000 ավելացրել են, չէ, բայց 30,000 դեղն են թանկացրել, 30,000։ 3,000 դրամ բարձրացնում են, 30,000 թանկացնում են։ Եթե 30,000 դրամ թանկացնի, այդ 3,000 թոշակ բարձրացնի, ի՞նչ է փոխվելու։ 30,000-ը ո՞նց կապես։ Կոմունալ մուծեմ, թե նոր տարի անի։ Ինչ կարնավոր է, կարնենք, չեն կարող, չեն կարնի։ Հիմա ինչ պարտադիր է նոր տարին ամեն ինչ լցրած լինի։ Գումար պիտի լինի, որ ամեն ինչը նորմալ առևտուր անես։ Իմ վրա չի ազդում, չգիտեմ։ Սա թանկացում է, էլի։ Ինչն է թանկացում։ Ամեն ինչ։ Անդերինը իժանացել է լավերացած տարվա համեմատ։ Իսկ միրգը դեռ նոր է մոտենում, չի գիտեմ։ Մի հատ օրինակ, բերեմ են Գորիսի բանը, լոբին, 2,000 դարը, ամսյալ տարի, նախանձատրը 1,500 չէր անցնում։ Հիմա չարաշահում են առևտրականները։ Հիչ հետը մի բանըմ չեն կարել։ Հայաստանում սպառողական գների ինդեքսը նախորդ տարվա նոյեմբերի համեմատ աճել է 8.8%-ով, հաշվարկը վիճակագրական կոմիտեինն է, իսկ սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքների գնաճն ավելի բարձր է 11.1%։ Այսպես, այս տարվա նոյեմբերին 2021 թվականի նույն ամսվա համեմատ գրանցվել են գնային հետևյալ փոփոխությունները. Բրնձի գինն աճել է 9.2%-ով, ալյուրինը 9.9%-ով, հացինը 15.8%-ով, մակարոնեղենինը 28.1%-ով, հաճարինը 13.3%-ով, ծավարեղենինը 13.8%-ով, հնդկացորենինը 14.1%-ով, տավարի մսի գինն աճել է 23.5%-ով, թռչնամսի ու գարան մսի գինն աճել է համապատասխանաբար 2.2% և 5.1%-ով, թարմ կաթի գինը 11.1%-ով, պանրի գինը 21.5%-ով, կարաքը թանկացել է 3.4%-ով, ցիտրուսային մրգերի գներն աճել են 6.4%-ով, բանջարեղենը թանկացել է 4.5%-ով։ Գների նվազում նույնպես գրանցվել է, խոզի մսի գինը նվազել է 0.2%-ով, բուսական յուղինը 2%-ով, ձունը ժանացել է 11.1%-ով։
Դեկտեմբերին արձանագրված գնային փոփոխությունների վերաբերյալ առայժմ տվյալներ չկան։ Այնուամենայնիվ, Կենտրոնական բանկի նախագահն իր վերջին ասուլիսում նշել է, որ գնաճի որոշակի արագացում կլինի։ Պահպանվող բարձր պահանջարկի և բարձր գնաճային սպասումների ազդեցությունը դեռևս շարունակում է էական նշանակություն ունենալ գնաճի վարկագծում։ Մեր կանխատեսումների համաձայն գնաճի որոշակի արագացում դեկտեմբերին կլինի, սակայն մի փոքր ավելի ցածր, քան մենք նախկինում ակնկալում էինք։ Այս պահի դրությամբ մեր կանխատեսումը տարվա համար 9-ից 9.5%-ի միջակայքում։ Թեև այս տարի Հայաստանում գրանցված գնաճը Կենտրոնական բանկի սահմանած 4% թիրախային ցուցանիշից անհամեմատ բարձր է, այնուամենայնիվ Եվրասիական տնտեսական միությունում Հայաստանը գրանցել է ամենացածր գնաճը։ Ընթացիկ տարվա նոյեմբերին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ Եվրասիական տնտեսական միության երկրներում սպառողական գների ինդեքսն ավելացել է 12.9%-ով։ Դիտարկվող ժամանակահատվածում ԵԱՏՄ անդամ երկրներում սպառողական գներն ավելացել են հետևյալ կերպ. Հայաստանում 8.8%, Ռուսաստանում 12.5%, Բելառուսում 13.3%, Ղրղստանում 14.5%, Ղազախստանում 19.6%։ Հարցին, ինչպես է թանկացումն ազդում քաղաքացիների բյուջեի ու ամանորյա սեղանի պարունակության վրա, պատասխանում են կատակելով. Ամբողջ տարի հարչեմուտը որ նոտավան ուտեմ։ Քիչ ենք անում, չենք առում 5-6 կիլո, առում ենք 1 կիլո, մի կերպ, ֆոկուսնիկ ենք։